տեսնում ենք, որ իշխանությունները չեն գնում լուրջ զիջումների, որպեսզի իշխանություններին հնարավոր լինի պարտադրել կամքը եւ ապահովել մարդկանց իրավունքները, ապա հասարակությունը պետք է պատրաստ լինի ցանկացած պարագայում գնալ ավելի կոշտ քայլերի, որտեղ մենք բոլորս հասկանում ենք միմիայն այդ կոշտ քայլերի պարագայում հենց որ իշխանությունը հասկանա, որ կկործնի շատ ավելին, քան ունի, ինքը կգնա զիջումների, հասարակությունը պետք է միանշանակորեն պատրաստ լինի եւ ցանկացած պահի գնա այդ քայլերի։ Այսօր բազմաթիվ մարդիկ են հավաքվել, սա արդեն ինչ որ բան ասում է ձեր։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ դեմ են այս օրենքին, որը իրենից ներկայացում է, գիտեք, հերթական գրպանահատությունը։ Հերթական անգամ Հայաստանի Հանրապետության իշխանությունը փորձում են մտնել շարքային քաղաքացիների գրպանը, զբաղել շարքային քաղաքացիները թալանով։ Շարքային քաղաքացիները դա հոյակապ հասկանում են, իրանք չեն ուզում հանդուրժել դա։ Ընդհանուր իշխանությունն էլ է հոյակապ հասկանում եւ հայտարարում է, որ 80% դեմ է։ Ընդ որում իրական ոչ թե 80, շատ ավելին են դեմ սրան։ Ոչ